Հաճախ նախնական կոնսուլտացիայի ընթացքում հիվանդը լսում է բազմաթիվ բժշկական տերմիններ, ստանում դեղամիջոցների ցանկ, վճարում ամբողջի համար, հեռանալով բազմաթիվ անպատասխան հարցերով իր հիվանդության, ինքնազգացողության մասին։ Այս պատկերացումները միանգամից փշուր-փշուր են լինում, երբ այցելում եք Արթիկ քաղաքում գտնվող Ավետիսյան դիագնոստիկ կենտրոն։ Առաջադեմ և նորարարական բժշկական տեխնոլոգիաների կիրառում, անհատական մոտեցում յուրաքանչյուր բուժառուի նկատմամբ, ուշադրություն, հոգատարություն, վստահություն, պատասխանատվություն և պրոֆեսիոնալիզմ։ Ահա այն ռազմավարությունը, որը հիմնադրման պահից ի վեր որդեգրել է Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնի հիմնադիր Տիգրան Ավետիսյանը, ով իր աշխատանքային գործելաոճում կարևորում է մասնագիտական բարձր որակավորում և թիմային մտածելակերպ ունեցող բժիշկների անգնահատելի աշխատանքը։ Հիվանդությունների մեծ մասը հնարավոր է արդյունավետ բուժել վաղ հայտնաբերման դեպքում, իսկ ճիշտ ախտորոշումը լիարժեք բուժման նախապայմանն է։ Ուստի պատահական չէ, որ հենց Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնում է տեղակայված Շիրակի մարզում միակ 3D, 4D ուլտրաձայնային համակարգը, որը նոր սերնդի վիզուալիզացիայի լավագույն տեխնոլոգիաներից է։ Իսկ թե ինչ հնարավորություններ է ընձեռնում կենտրոնը Շիրակի մարզի և ոչ միայն բուժառուների համար, բժշկի մոտ ներկայացրեց Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնի գործադիր տնօրեն, բժիշկ-ռադիոլոգ Անահիտ Հլոյանը։ Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնում տեղադրված է Canon ֆիրմայի Aplio i600 սարքավորումը, ուլտրաձայնային սարքավորումը, այն գերհագեցած և գերճշգրիտ ախտորոշիչ մեթոդ է, հագեցված է բոլոր տվիչներով, հնարավորություն է սարքը մեզ տալիս ստանալու նորմալ և լավ պատկերներ, որը զգալիորեն հեշտացնում է բժշկի գործը և հնարավորություն է տալիս ճիշտ և ժամանակին ախտորոշել, ինչը հետագայում հնարավորություն է տալիս հիվանդի ճիշտ բուժումը կազմակերպելու համար։ Հնարավորություն ունենք հետազոտություններ իրականացնելու վահանաձև գեղձի, կրծքագեղձի, որովայնի, կոնքի խոռոչի օրգանների, ինչպես նաև սրտի հետազոտություններ, անոթների դուպլեքս հետազոտություններ, պտղի հետազոտություններ և նշեմ այս սարքի առավելություններից նաև մեկը, որ սարքը հագեցված է 3D, 4D ներհեշտոցային տվիչով, որը հնարավորություն է տալիս մեզ ստանալու պտղի պատկերը, ինչը շատ մայրիկների համար, ապագա մայրիկների համար շատ կարևոր է ունենալ իրենց բալիկի նկարը և բացի դրանից հնարավորություն է տալիս նաև արատները, հիվանդությունները շուտ ախտորոշել և համապատասխան օգնություն ցույց տալ բուժառուին։ Նաև ասեմ, որ այս սարքը մեզ հնարավորություն, այս հրաշք սարքը մեզ հնարավորություն է տալիս կատարելու էլաստոգրաֆիկ հետազոտություններ, վահանաձև գեղձի, կրծքագեղձի, ինչպես նաև լյարդի էլաստոգրաֆիկ հետազոտություններ, որոնք ուռուցքային հիվանդությունների համար ներկայումս համարվում են անփոխարինելի մեթոդներ։ Սա հնարավորություն է տալիս մեզ բարորակ գոյացությունները տարբերակել չարորակ գոյացություններից գոնե սարքի հնարավորության սահմաններում, որպեսզի հետագայում կարողանանք հիվանդին ճիշտ ուղղորդենք և խուսափենք ոչ հարկի բիոպսիաներից։ Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնի մասնագետների փորձառությունը թույլ է տալիս կազմել բուժառուի խնդրի լուծման ճիշտ ուղին։ Յուրաքանչյուր նախնական եզրակացություն հաստատվում կամ հերքվում է Ավետիսյան դիագնոստիկ կենտրոն հանրապետության լավագույն կլինիկաներից հրավիրված առաջատար մասնագետների կողմից։ Նշեմ, որ մեր կենտրոնում աշխատում են ինչպես մարզի մեր բժիշկները առաջատար, այնպես էլ հատուկ Երևանից հրավիրված մեր մասնագետները, սրտաբանը, անոթաբանը, ռադիոլոգներ ունենք հրավիրված, որոնք ունեն մեծ թվով հիվանդներ, հիվանդների բանակ կարելի է արդեն ասել, որովհետև իրենց աշխատանքի շնորհիվ իրենք արդեն ունեն այդ բանակը և ինձ թվում է մեր դիագնոստիկը սկսել է հաջողել իր ընթացքը։ Կենտրոնի հաջողությունների և որդեգրած սկզբունքների մասին է խոսում օր-օրի ավելացող բուժառուների քանակը, իսկ կենտրոնը, ուշադրություն, հիմնադրվել է ընդամենը մեկ տարի առաջ։ Հաճախում ենք մեծ սիրով Ավետիսյան դիագնոստիկ կենտրոն, օգտվում ենք ծառայություններից, մեզ սպասարկում են շատ գրագետ, բանիմաց, խելացի մասնագետներ, օգտվում ենք դեղորայքից, գոհ ենք կլինիկայի ծառայություններից, քանի որ և մատչելի են, և շատ բարեհամբույր։ Ավետիսյան Տիգրանը յուրահատուկ անձնավորություն է։ Օգտվում ենք արդեն շուրջ 4-5 տարի է պոլիկլինիկայից, իր համեստությունը, իր բարձր մակարդակը գոհացնում է ոչ միայն ինձ, այլ մեր ազգաբնակչությանն ու մեր շրջանին։ Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնին կից գործում է նաև Ավետիսյան ֆարմ դեղատնային ցանցը, որտեղ այցելուներին դիմավորում և ճանապարհում են լայն ժպիտով պրոֆեսիոնալ դեղագետներ։ Նշեմ, որ Ավետիսյան դիագնոստիկ կենտրոնին գործում է նաև Ավետիսյան ֆարմ դեղատնային ցանցը, որը շուրջ 10 տարվա արդեն դեղատնային ցանց է և մեր բուժառուները, մեր 10 տարվա բուժառուները ևս դարձել են արդեն մեր դիագնոստիկ կենտրոնի հաճախորդները և ինչպես որ սպասարկումը բարձրակարգ է դիագնոստիկում, այնպես էլ մեր դեղատնային ցանցում։